Բարի երեկո, ուղիղ եթերում դեմ արդեմն է։ Գարունը մի կողմից շատ սիրելի, գեղեցիկ եւ զարթոնքի ամիս է, սակայն մյուս կողմից այն սրացնում է այն հիվանդությունները, որոնք մենք ունեցել ենք եւ ձմռան ամիսներին կարծես թե մի փոքր քուն են մտել, եւ հատկապես թույլ օրգանիզմների մոտ են հանդիպում հիվանդությունների սրացումներ երեխաների, մեծահասակների մոտ։ Դեմ արդեմի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Թումանյանի տարածաշրջանի գլխավոր մանկաբույժ Անուշ Խալայանին, կփորձենք այսպես մի քանի դեղատոմսեր կիսել մեր ծնողների հետ, երեխաների հետ, ինչու՞ չէ նաև մեծահասակների հետ եւ փորձենք հասկանալ, թե ինչպես մենք պետք է շարունակենք դաստիարակել մեր երեխաներին։ Բարի երեկո, բժշկուհի Խալայան։ Բարև ձեզ։ Այ հիմա գարնան ամիսներն են եւ գարնանը ակնհայտ է, որ շատ հիվանդություններ գլուխ են բարձրացնում, նոր հիվանդություններ են ի հայտ գալիս եւ նաեւ սրացումներ են լինում, հա, վարակների, որի օրինակը մի քանի անցյալ շաբաթ կրթության նախարարությունը կրկին հայտարարեց ոչ աշխատանքային եւ ազատես դպրոցները դասաժամերից։ Փաստորեն 2 շաբաթ երեխաները ունեցան գարնանային արձակուրդներ։ Սա արդյոք նաեւ տարածված էր այս գրիպային հիվանդությունները տարածված էին փոքրերի շրջանում։ Ես նախ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար, որովհետև մեր աշխատանքը բավականին մեծ չափով կախված է, թե որքանով են գրագետ այն մայրերը, երեխաների խնամքով զբաղվող անձինք, իհարկե խնամքի հետ կապված հարցերում գրագետ, իրազեկ եւ բանիմաց։ Դրա համար ես հուսով եմ, որ այսօրվա մեր հաղորդումը որոշակի աստիճանով պետք է բարձրացնի այդ գրագիտությունը եւ երեխաները դրանից կշահեն եւ մեր աշխատանքը ավելի որակյալ կլինի։ Դրա համար շնորհակալություն ձեզ հաղորդումը կազմակերպելու համար եւ նաեւ մի փոքր ներկայացնեմ վիրուսները իրենցից ինչ են ներկայացնում, որ արդեն խոսենք սրացումների մասին, ինչու հենց այս ժամանակաշրջանում։ Ուրեմն վիրուսները դրանք կենդանի օրգանիզմներ են, բավականին տարածված բնության մեջ, եւ վիրուսները դրանք անընդհատ գոյություն ունեն, միգուցե դարեր շարունակ գոյություն են ունեցել, պարզապես նրանց մասին հայտնի է դարձել միայն այն ժամանակ, երբ արդեն էլեկտրոնային միկրոսկոպներն են ի հայտ եկել, այսինքն այնքան փոքր են, որ նույնիսկ սովորական օպտիկական միկրոսկոպերով նրանց հայտնաբերել հնարավոր չի։ Եվ գնալով աստիճանաբար մեր հիվանդությունների առաջացման գործում գնալով վիրուսների դերը ավելի ու ավելի մեծ նշանակություն է ստանում։ Չգիտեմ, նշանակությունն է մեծանում, թե հայտնաբերված վիրուսների քանակն է դա բացատրում, այսինքն ժամանակին կային հիվանդություններ, որոնք նույնիսկ չգիտեինք, որ պատճառը վիրուսներն են, եւ ասեմ, որ ոչ մի օրգան վիրուսներից պաշտպանված չէ։ Սկսած մաշկից, գլխուղեղից, ողնուղեղից, սեռական օրգաններից, լյարդից բավականին լուրջ հիվանդություններ են առաջացնում վիրուսների հենց հարուցած հիվանդությունները։ Եվ դրանցից ամենամեծ թիվ կազմողը, ամենատարածվածը դրանք վերին շնչուղիները ախտահարող վիրուսներն են, որոնք հենց այս սեզոնին, իհարկե չասենք գարնան սեզոնին, որովհետև վիրուսների սրացում լինում է սկսած նոյեմբերից մինչև գարուն, այսինքն ձմռան ամիսներին, իսկապես լինում է վերին շնչուղիների վիրուսային ախտահարվածության դեպքերի թվի ավելացում, մի քանի պատճառներով պայմանավորված։ Առաջինը դա սեզոնն է մեղավոր, այսինքն եթե լինում է նոյեմբերից ապրիլ, բնականաբար եղանակի ցրտելը նպաստում է դրան, այսինքն վիրուսները ավելի ակտիվանում են այն ժամանակ, երբ դրսում ջերմաստիճանը ավելի ցածր է։ Եվ պայմանավորված է նաև դրանով, որ այդ ժամանակաշրջանում մարդիկ ավելի շատ են փակ տարածություններում լինում, ավելի քիչ են մաքուրոտ դուրս գալիս, կուտակվում են մի սենյակում մեծ թվով անձիկ, այսինքն վիրուսի մեկը մեկից փոխանցվելու հավանականությունն է ավելի մեծանում, այսինքն եթե ամռան ամիսներին տակ եղանակին, եթե նույնիսկ մեկը մրսածության հետևանքով ունեցավ վիրուսային որևէ վարակ, բնականաբար նա վարակը փոխանցելու հնարավորություն այդքան չունի, ինչքան ձմռան ամիսներին։ Հատկապես այս պայմաններում, երբ պատուհանները փակում ենք, ցելոֆաններով փակում ենք, որ տանը ջերմաստիճանը պահպանելու համար, այդ սովորությունը, որ պետք է սենյակները օդափոխվի, հիվանդը մեկուսացվի, դեռևս այնքան էլ զարգացած չէ։ Դրա համար այս ժամանակաշրջանում ավելի մեծ թիվ են կազմում շնչուղիների վիրուսային վարակները։ Իսկ ինչ միջոցառումներ են ձեռնարկվում դրանց կանխարգելելու համար։ Օրինակ հիմա ինչու այսքան լայնածավալ դարձան այս վիրուսային հիվանդությունները դպրոցներում։ Ուրեմն դա միայն հիմա չի, ամեն տարի եղել է, պարզապես գրիպ վարակը, հենց կոնկրետ գրիպ վիրուսային վարակները վերին շնչուղիների տարբեր վիրուսներով են առաջանում, հարուցվում, ադենովիրուս,
ռեսպիրատոր սինցիցիալ վիրուս կա, պարագրիպի վիրուսը կա, պարզապես քանի որ դրանցից ավելի ծանր ընթացքի լինում է գրիպի վիրուսը եւ գրիպի վիրուսին է բնորոշ, որ ձմռան վերջ, գարնան սկիզբ է տարածված լինում, այս ժամանակաշրջանում վիրուսի գալու հետ մի փոքր աժիոտաժը երևի ավելի չափազանցեցված էր, որովհետեւ յուրաքանչյուր տարի նույն բանը լինում է, նույն բանը պատահում է։ Մենք բժիշկներով բոլորս գիտենք, որ եկավ ժամանակաշրջան, հիվանդացությունը պետք է բարձրանա, մենք ավելի զգոն պիտի լինենք, ավելի ծանրաբեռնված պիտի աշխատենք, բայց ինչումներ բանը եւ ժողովուրդը չգիտես ինչու այն ամենը ինչ որ ամեն տարի իրենց հետ պատահում էր դիտում էին որպես սովորական գրիպ, սովորական վիրուսային վարակ, այդքան էլ չէին անհանգստանում։ Հիմա արդեն հեռուստացույցով որ հաղորդումներ են տրվում վարակների մասին, խոզի գրիպ, չգիտես թռչնի գրիպին, մարդկանց մեջ վախը, պանիկան մի փոքր ավելի ավելացած է, դրա համար աժիոտաժը մի քիչ ավելի արտահայտված է։ Թե չէ ասել, որ այս տարի ինչ որ բան է կատարվել, որ նախորդ տարիներին չի եղել, դա իրականությունից բավականին հեռու է։ Իսկ երբ մի քանի դեպք է գրանցվում վիրուսների, արդյոք դպրոցը տեղյակ է պահում եւ բժիշկները պարտավոր են այցելել դպրոցներ, հասկանալ վարակի տարածման վտանգների մասին։ Ուրեմն մենք դպրոցներում աշխատում ենք դպրոցական բուժքույրերի միջոցով, մեր աշխատողը դպրոցական բուժքույրը հանդիսանում է Ալավերդու բժշկական կենտրոնի հաստիկային աշխատող։ Բայց կան դպրոցներում։ Այո, կան, պարզապես խնդիրը ինչու՞մն է կայանում մեր տարածաշրջանում, որ մենք չունենք այնքան բուժքույրերի հաստիկ, ոչ թե բուժքույրեր, այլ բուժքույրերի հաստիկ չունենք, որ կարողանանք յուրաքանչյուր դպրոցին տրամադրել մեկ բուժքույր, որովհետև աշակերտների քանակով է որոշվում բուժքույրերի հաստիկը։ Մեր Ալավերդու դպրոցի աշակերտների թիվը այնքան է, որ մենք կարողանում ենք պահել ընդամենը այնքան բուժքույր, որ մեկ բուժքույրը կարողանում է սպասարկել 2-3 դպրոց։ Ալավերդում 4 դպրոցական բուժքույր ունենք հաստիկով, իսկ դպրոցները, եթե գիտեք, 8-ն են, եթե չեմ սխալվում, այսինքն յուրաքանչյուր բուժքույր ստիպված է 1-2-3 դպրոցում լինել։ Իհարկե կախված է աշակերտների քանակից, դպրոց կա որ 400-ին մոտ աշակերտ ունի, դպրոց կա 100 քանի աշակերտ ունի։ Ստիպված հարմարեցնում ենք բուժքույրը, որ կարողանա լինի մի օր մի դպրոցում, մի օր մի դպրոցում եւ ինֆորմացիան գալիս է մեզ անպայման, որ հիվանդացության բացականների նկատմամբ վերահսկողությունը անպայման լինում է։ Դպրոցներում բացականները որքան են, որ դա զանում է ավելի շատ արտահայտված, եւ հիմնականում ովքեր են հիվանդության պատճառով բացակաները եւ դիմել են պոլիկլինիկա թե ոչ։ Եթե չեն դիմել, բուժքույրերի կողմից ուղղորդվում են, որ զգուշացում են դասակները, ծնողները, որ երեխայի մոտ եթե կա հիվանդության ախտանշաններ, մի ասեք հիվանդ է ու դպրոցից բացակայեք, միգուցե նաեւ իրականությանը չի համապատասխանում, անպայման դիմեք պոլիկլինիկա։ Դիմում են եւ բնականաբար մենք թվերի մասին որոշակի ինֆորմացիա ունենում ենք։ Իսկ եթե բուժքույր չունի դպրոցով է տեղյակ պահում հիվանդությունների մասին։ Ալավերդի քաղաքում չկա նման դպրոց, որ բուժքույր չունի, դա բացառվում է։ Տարածաշրջանում գյուղերում միգուցե լինեն բուժքույրեր, եթե գյուղի դպրոց է, որտեղ բուժքույր չկա, բնական է, որ գյուղի բուժքույրը, այդ ԲՄԿ-ի բուժքույրը նրա աշխատանքների մեջ մտնում է սեզոններին, որ արդեն հիվանդացության բարձրացում է լինում, հանձնարարվում է, որ դպրոցների եւ ջերմաստիճանի, սենյակի ջերմաստիճանի եւ բացականների թվի եւ հիվանդների թվի հետ կապված ինֆորմացիային տիրապետեն եւ մեզ տրամադրեն։ Գյուղերում փաստորեն 2-3 գյուղի համար մեկ բուժքույր է, որ հասկացա։ Յուրաքանչյուր գյուղը ունի մեկ բուժքույր, բայց ոչ դպրոցական բուժքույր։ Գյուղի բուժքույրը բուժակ մանկաբարձական կետեր են կոչվում, կցված է մեկ բուժքույր, աշխատում է մեկ բուժքույր, եւ այդ մեկ բուժքրոջ աշխատանքի ծավալի մեջ մտնում է, եթե գյուղում կա դպրոց մանկապարտեզ, նա պարբերաբար, չեմ ասում ամեն օր, բայց պարբերաբար հաճախում է եւ սանիտարական վիճակի ստուգում, եւ հիվանդ երեխաների հայտնաբերում, եւ նաեւ կանխարգելիչ այցերի կազմակերպում, կարող է գնալ մանկապարտեզ ու ասել, գիտեք, ձեր երեխան 3 տարեկան է, նրան պետք է անպայման մի հատ տանեք պոլիկլինիկա, այսինքն մեր կապը դպրոցների մանկապարտեզների հետ բուժքույրերի միջոցով է իրականացվում։ Բժշկուհի Ղազարյան, ինչ եք կարծում, որքանով է կարևոր, որ յուրաքանչյուր դպրոց ունենա բուժքույր եւ բուժքույրի հաստիկ, որը ամբողջ օրը դպրոցում կլինի ու կհսկի երեխաների առողջական վիճակը։ Ուրեմն ես ասեմ, դա այնպիսի աշխատանք է, այդ սանիտարական վիճակի հսկողություն կամ հիվանդների հայտնաբերում, որ դրանք հանգիստ կարող են անել յուրաքանչյուր մանկավարժ։ Դպրոցի դասղեկները իրենք կարող են վերահսկել եւ ոչ թե կարող են, այլ վերահսկում են բացականների թիվը, ովքեր են հիվանդության պատճառով եւ հիվանդներին ուղղորդել հիվանդանոց, հիվանդներին ուղղորդել պոլիկլինիկա։ Այսինքն բուժքրոջ դերը այնտեղ միայն նրա համար, որ հիվանդներ հայտնաբերի եւ ուղղորդի, այդքան էլ կարեւոր չէ։ Բուժքրերի դպրոցում լինելը կարեւոր է նրանով, որ եթե լինում են երեխաներ, որ ունեն առողջական խնդիրներ, գանգատներ, կարողանան դիմել առաջի բուժօգնություն ստանալ։ Բուժքրերի դերը կայանում է նրանում, որ կարողանան
սանիտարական վիճակի նկատմամբ վերահսկողություն սահմանեն, որ եթե դպրոցում տրվում է սննդան մթերք, որևէ ուտելիք, տրվում է բուֆետներ կան, ճաշ են տալիս, հիմա կաթ են տալիս, վերահսկողություն լինի, թե որքանով է սանիտարական վիճակը պահպանվում այնտեղ, որպեսզի հանկարծ բռնկումներ չլինեն, այսինքն կանխարգելվի վարակի տարածումը սննդի միջոցով, պարազիտար հիվանդությունների կանխարգելում, ոչլոտություն, քոս, այդ դրանց համար է բուժքրոջ աշխատանքը կարևոր, իսկ ինչ վերաբերվում է սեզոնային հիվանդությունների թվի բարձրացմանը, դա հայտնաբերում են եւ բացի բուժքույրերից եւ դպրոցի աշխատակիցները, այդ դասղեկներ, ուսմասվարներ, ուսուցիչներ եւ նաեւ հակահամաճարակային ծառայությունը դրանով զբաղվում է։ Սեզոնին հիվանդության բարձրացման ժամանակ հավանաբար եթե ուշադիր եք եղել նկատած կլինեք, որ հակահամաճարակային ծառայությունից աշխատակիցները պարբերաբար գնում են եւ հիվանդների թիվ եւ ինչ պատճառով են բացակա, այդ ամենի նկատմամբ հսկողություն են սահմանում։ Խոսեցիք սանիտարահիգիենիկ վիճակի մասին, ես կուզենայի մի քիչ ընդհանրացնենք, հա, ընդհանուր քաղաքում արդյոք սանիտարահիգիենիկ վիճակը բավարար բարվող, հավանաբար, հա, բավարար կամ բարվող նորմալին մոտ է եւ երեխաների առողջությանը ինչ որ ձևով վտանգ չի սպառնում։ Ես ուզում եմ խոսքս դրական գնահատականով սկսել, որովհետեւ արդեն ես 18 տարի, 19-րդ տարին Ալավերդիում աշխատում եմ եւ վերջին տարիներին զգալի բարելավվել է քաղաքում սանիտարական վիճակը, դուք ինքներդ էլ երևի նկատում եք փողոցների մաքրելը, աղբահանությունը, կար ժամանակ, որ այդ աղբերը կուտակված այստեղ այնտեղ կատուները պտտվում էին վրաները, միգուցե նաեւ առնետները, իսկ հիմա այդ ամենը աղբահանությունը արվում է, աղբի համար դրված արկղերը, սրանք բավականին դրական երևույթներ են, որ չնկատել, չգնահատել չի կարելի։ Պետք է արվի եւ նաեւ տեսնելով դրական տեղաշարժ հույս ես ունենում, արդեն սկսում ես մտածել, եթե այդ բնակավարում դրականը եղել է, մյուս բնակավարներում դրականը չի ուշանալու, անպայման նորից լինելու է։ Խնդիրը հիմնականում հիմա որն է մնում, որ ջրի այդ կոյուղիների խողովակները բավականին հին են, մի օր միտեղ, այդ պատրվածքները լինում, վնասվածքները լինում, միգուցե վերածվում է մի քիչ ուշացումով, միգուցե վերածվում է ժամանակին այդ մասին, որովհետեւ դատողություն բնականաբար անել չեմ կարող, բայց վտանգ են ներկայացնում նաեւ դրանք։ Այսինքն, եթե կա ինչ որտեղ հոսող ջուր, որի մեջ երեխաները կարող են գնալ, գալ, աղտոտվել, նույն կոշիկները այդ ջրի մեջով անցնել, այսինքն դրանք աղիքային վարակի աղբյուր կարող են հանդիսանալ, բայց ելի եմ ասում, քանի որ աղբահանության հետ կապված աշխատանքները արվում են, ես համոզված եմ, որ դրական տեղաշարժեր այդ ուղղությամբ պետք է լինեն եւ նաեւ մի բան ավելացնեմ, որ բարձրացել է նաեւ ժողովրդի իրենք իրենց առողջության նկատմամբ ավելի ուշադիր, ավելի պահանջկոտ վերաբերմունք, այսինքն մարդիկ աստիճանաբար սկսում են ձայն բարձրացնել։ Եթե լինի ջրի հոսք, այդ կոյուղու ջրի հոսք, ժամանակին կարող են վրայով լոկ տալ, անցնել, գնալ, գալ, նույնիսկ չնկատել, ընդունել որպես սովորական երևույթ։ Հիմա բարձրաձայնում են, ասում են, պահանջում են, բողոքում են, եւ դա էլ իր հերթին անպայման կբերի, որ դրական տեղաշարժեր անպայման կլինեն։ Իսկ ինչ խորհուրդ կտաք այնտեղ, որտեղ կա կոյուղաջրի հոսք եւ հիմնականում, եթե ասենք անկեղծ, Լաչինի միջանցքում շատ ենք չէ հանդիպում նման հոսքերի, որտեղ հենց առևտուր է, մթերք է վաճառվում եւ այլն։ Ծնողներին ինչ եք խորհուրդ տալիս, այդտեղից ինչ որ մթերք չգնել, թե կարելի է գնել եւ որոշակի Իմ խորհուրդը ընդհանուր ազգաբնակչությունը երբեք չնայեք ով որտեղ ինչ է վաճառում, ինչ է անում, չմեղադրեք ուրիշների, առաջինն է ինքներդ նայեք ձեր հիգիենային։ Եթե մարդը հետևում է իր անձնական հիգիենային, նրան չի սպառնում ոչ մի վարակ, ոչ աղիքային, ոչ թոքային, ոչ մաշկային, նրան չի սպառնում, որովհետև մարդը ինքը պետք է իր առողջության նկատմամբ ուշադիր լինի։ Կարող է բոլորս ընտրության հնարավորություն ունենք, ճիշտ է, վաճառվում է եւ այնտեղ աղբի մեջ դրված եւ մի քիչ ավելի վերև, ավելի մաքուր, ավելի տեսնում ես, որ սանիտարական վիճակը լավ խանութում, վաճառքի կետերում, այսինքն ընտրության տարբերակ ունենք։ Պիտի ընտրենք դա։ Երկրորդը, ձեռք բերեցինք, նույնիսկ կարող ենք շատ մաքուր, շատ սանիտարական վիճակը լրիվ 100%-ով ապահովված, բայց ձեռք բերենք ապրանք, որը պիտանելիության ժամկետն է լրացած կամ ինչ որ բան կեղծված է կամ մեջը կա նյութ, որ մեր առողջությանը վնասելու, այսինքն չպահանջենք դիմացինից որևէ բան, որ մաքուր տեղ։ Եթե մենք տեսնենք, որ այնտեղ մաքուր է, այնտեղ մաքուր չի, ձեռք ենք բերում որտեղից որ մաքուր է, այն ոչ սանիտարական նորմալ վիճակում աշխատող մարդը ստիպված կլինի ինքն իրեն նայել, վերանայել, աշխատանքի պայմանները փոխել, այսինքն դիմացինին մեղադրել, պահանջել նրանից որևէ բան, այնքան էլ իրավունք չունենք, բայց յուրաքանչյուրս պարտավոր ենք մեր հիգիենայի վիճակը, անձնական հիգիենան, պահպանել այնպես, որ մենք ինքներս մեզ
պաշտպանենք բոլոր տիպի վարակներից, լինի դա շնչուղիների հետ կապված, լինի դա բերանով ներմուծվող վարակների հետ կապված, թե շփումից առաջացող վարակների հետ, ամեն ինչ կախված է հենց մենք մեզնից, մեր առողջությանը եւ պատասխանատուն ենք մենք, եւ ստեղծողն ենք մենք, եւ հիվանդացնողն ենք մենք։ Դրա համար մենք ինքներս առաջինը պահանջենք մեզանից։ Իսկ ծնողները արդյոք հետևում են հիգիենայի կանոններին եւ դեպքեր կան, որ հենց սրանց չհետևելու արդյունքում երեխաները հիվանդացել են, հա, նման դեպքեր։ Ուրեմն սա էլ ասեմ, որ դրական տեղաշարժեր բավականին կան։ Ճիշտ է, ունենք շատ մեծ թվով ծնողներ, որ ոչ թե չեն պահպանում հիգիենայի կանոնները, այլ նույնիսկ չգիտեն ինչ պետք է արվի դրա համար։ Այդ իմ ասած սկզբում, որ այսպես չէ, իրազեկվածության, կրթվածության, գրագիտության պակաս, որի ուղղությամբ պետք է աշխատենք բոլորս, եւ բուժաշխատողները, եւ մանկավարժները, եւ հասարակական սեկտորի անձիկ, այսինքն բոլորս պիտի աշխատենք, որ մեր հասարակությունը դառնա ավելի գրագետ, ավելի կիրթ, որպեսզի կարողանա ինքը այդ իմ ասած առողջության հետ կապված բոլոր խնդիրները կարողանա լուծել։ Շատ են երևույթները գալիս են, երեխային բերում են, ենթադրենք բուժզնման եւ տարական բան, որ այս պայմաններում արդեն պիտի այդ մասին չխոսենք։ Եղունգները ոչ միայն չկտրված, այդ 2-3 մմ-անոց եղունգներ տակը սև։ Ինչի մասին պիտի խոսենք։ Այդ ծնողին պիտի նորից բացատրել։ Թվում է թե եկել հասել են 21-րդ դար, այդպիսի ծնողներ պիտի չլինեն, բայց լինում են։ Անպայման։ Բժշկուհալայան, ձեր աշխատանքի մեջ մտնում է նաև իրազեկել բնակչությանը, հա, եւ ինչպես եք դա իրականացնում։ Ամենօրյա հանդիպումների ժամանակ թե հատուկ այցելություններ եք ունենում։ Չէ, ամենօրյա այցելությունների ժամանակ։ Իհարկե, եթե ունենանք ազատ ժամանակ, հնարավորություն ունենանք նաև կազմակերպել հանդիպումներ ծնողների հետ, առանձին զրույցներ ունենալ, խմբերի հետ զրույցներ, հրաշալի կլիներ, բայց դժբախտաբար մեր ժամանակը այնքան ծանրաբեռնված է, այնքան հագեցված է, որ ազատ ժամանակ դրա համար չի մնում, բայց յուրաքանչյուր հաճախած երեխայի ծնողի հետ անպայման աշխատում ենք, իհարկե ծայրից ծայր բացատրել եւ ինչպես կերակրել, ինչ հագցնել, պարզապես տեսնում ես այդ պահին ինչն է նրանց մոտ խնդիր, այդ խնդրի մասին կարողանանք իրազեկումը բարձրացնել, որովհետեւ յուրաքանչյուր երեխային նայելու մենք 30-40 րոպե ժամանակ չունենք, որ կարողանանք այդքան ասել, բայց տեսնում ես, որ ծնողին ինչ ծնող կա, որ հետ պետք է զրույց տանել, մի փոքր ավելացնել նրա գիտելիքների մակարդակը սնուցման հետ կապված հարցերում, ծնող կա, որ այդ հիգիենայի հետ կապված հարցերում, ծնող կա, որ հենց իրենք են հետաքրքրում, իսկ ինչ սննդամթերք կարելի է տալ, իսկ ինչպես տարբերել, որն է ավելի որակյալ, որը ոչ որակյալ, արդեն ելնելով նայած այդ պահին գերակա հարցը որն է, այդ մասին խոսում ենք, զրուցում ենք ծնողների հետ։ Ալավերդիում առևտրի ոլորտում մանկական կերակրի վիճակն ինչպիսին է, արդյոք կա այն համապատասխան եւ ճիշտ կերակուրը եւ վաճառվում է բնակչությանը թե։ Ուրեմն մանկական տարիքի համար ասեմ, մինչեւ 1 տարեկան երեխաներն է, որ հատուկ սննդակարգի կարիք ունեն, մի տարեկանից հետո նրանք արդեն պետք է ընտանիքի սեղանից օգտվեն, բայց ընտանիքի սեղանից օգտվելու համար պետք է ընտանիքը ճիշտ առողջ սննդով սնվի բնականաբար։ Մինչեւ 1 տարեկան երեխաների համար իհարկե կաթնախառնուրդների վաճառ կա, շիլաների այդ կիսաֆաբրիկատ պատրաստի շիլաների վաճառ կա, որոնք իրականացվում է հիմնականում դեղատներում, որը ավելի ճիշտ է։ Եվ ավելի մաքուր, եւ ավելի գրագետ, եւ ավելի ճիշտ պայմաններով դեղատան աշխատակիցները բնականաբար գիտեն, որ յուրաքանչյուր ապրանքի որակ կախված է նաեւ թե ինչ ջերմաստիճանում, լույսը, խոնավության աստիճանը ինչպես պահել, որովհետեւ նրանք դեղորայքի հետ գործ ունեն։ Նրանց ուշադրությունը ավելի շատ է, քան խանութներում վաճառվողները։ Այդ սննդամթերքի բոլոր դեղատներում կան կաթնախառնուրդները, հասու են բոլոր բնակիչների համար, ով դրա կարիքը ունի, իսկ հատուկ մանկական սննդի որևէ վաճառքի կետ բնականաբար չկա։ Չկա տարածաշրջանում չկա։ Մեկից բարձր տարիքի երեխաները սնվում են ընտանիքի հետ։ Ինչպիսի սննդակարգի պետք է հետևեն ընտանիքի անդամները։ Ուրեմն առողջ սննդակարգը ինչ է իրենից ներկայացնում։ Իրենից ներկայացնում է ռացիոնալ սնուցում, այսինքն սննդամթերք, որը պարունակի իր մեջ եւ բավարար քանակով ճարպեր, սպիտակուցներ, ածխաջրեր, հանքային աղեր, վիտամիններ, այսինքն արդեն խմբերով որ բաժանենք միրգ, բանջարեղեն, կաթնամթերք, հացամթերք, մսամթերք, այսինքն պետք է պարունակի այդ բոլոր բաղադրիչները իր մեջ, պարզապես պետք է ուշադրություն դարձնենք ինչին, պետք է լինեն թարմ պատրաստված, ոչ թե կիսաֆաբրիկատներ, որ հաստատ համոզված ես մեջի ինչ է, պետք է ավելի շատ օգտագործեն խաշած, շոգեխաշած, ոչ թե տապակած, պետք է ավելի շատ միրգ բանջարեղեն օգտագործեն, քան յուղոտ մթերքներ, այսինքն առողջ սնունդ, որը որ
բոլորի համար ընդհանուր է, տարբերություն չկա, հայ ենք, ճապոնացի ենք, Երևանում ենք ապրում, Լոռու մարզում ենք ապրում, 1 տարեկան ենք, թե 71 տարեկան ենք, այդ առողջ սննդի հետ կապված հարցերը բոլորի համար ընդհանուր են։ Եվ համոզված եմ շատ ծնողներ նաև պատճառ են, չէ, որպես պատճառ են բերում սոցիալական վիճակը եւ այդ սննդամթերքի պակասությունը տներում, հա, որ երեխաներին չի։ Մենք վաղուց արդեն կարողացել ենք ծնողներին բացատրել եւ նաեւ շարունակում ենք բացատրել, որ սոցիալական վիճակը առողջ սննդի հետ ոչ մի առնչություն չունի։ Եթե ուզում եք իմանալ, ավելի շատ անառողջ սնունդ հիմա Հայաստանում օգտագործում են սոցիալապես ապահով մարդիկ, որովհետեւ կարողանում են ձեռք բերել, նրանց գումարը բավականացնում է, որպեսզի ձեռք բերեն յուղոտ երշիկներ, նրբերշիկներ, այսինքն կիսաֆաբրիկատներ, հատուկ սուպերմարկետներից ձեռք բերված սալաթներ պատրաստած, որոնք ավելի վտանգավոր են, քան եթե տանը պատրաստել։ Դրանք շատ ավելի, այսինքն սոցիալական վիճակը բոլորովին կապ չունի առողջ ապրելակերպի հետ։ Իսկ ինչքան սոցիալական վիճակը վատ է, այնքան կուտի բանջարեղեն, միր, կարտոֆիլ, բնական է, որ միակ խնդիրը մսամթերքն է, որ իսկապես սոցիալապես անապահով ընտանիքներում միսը մի քիչ հասանելի է, որոշ դեպքերում նույնիսկ անհասանելի։ Հեռուստադիտողները հարցեր են ուղղել, պատասխանենք, հետո կշարունակենք։ Կրծքով կերակրող մայրը, եթե ջերմություն ունի, կարող է կերակրել, ինչ դեղ կարող է օգտագործել։ Ուրեմն կրծքով կերակրող մայրը միայն այն դեպքում, երբ նրա ջերմությունը պայմանավորված է մաստիտով, այսինքն կրծքագեղձի բորբոքումով, որտեղ կարող է լինել թարախային արտադրություն, միայն այդ դեպքում ոչ թե հակացուցված է կրծքով կերակրել, այլ բժիշկը պիտի նայի, խորհուրդ տա, որովհետև լինում են դեպքեր, երբ կարող է լինել մաստիտ, այսինքն կրծքագեղձի կաթնագեղձում լինել թարախային արտադրություն, որը կաթի հետ անցնի երեխային, բնականաբար խորհուրդ չի տրվում։ Մնացած դեպքերում, եթե մայրը հիվանդ է վիրուսային վարակով, հատկապես քանի որ խոսքը այսօր վերին վիրուսային վարակների մասին է, երբեք չի արգելվում կերակրել, ընդհակառակը խրախուսվում է կերակրել, որովհետև մայրը ինքը հիվանդ լինելով վիրուսային վարակով, նրա օրգանիզմում արտադրվում են այդ վիրուսի նկատմամբ հակամարմիններ, եւ նա կաթի միջոցով հակամարմինները տալով երեխային պաշտպանում է երեխային այդ վիրուսային վարակից։ Այսինքն շատերը չեն, չէ, դե ով դիմում է, մենք խորհուրդ ենք տալի, որ շարունակեք կերակրել, բոլորովին մեկը մեկին չի խանգարում եւ մոր համարել է պետք այդ կաթը արտադրված կաթը տալ երեխային, որովհետեւ մոր մոտ եթե լինի կաթի ավելորդ կուտակում կրծքագեղձերում, նրա վիճակը կարող է ավելի ծանրանալ, ջերմությունը կարող է ավելի բարձրանալ։ Մայրերը դա շատ լավ գիտեն, որ նոր ծննդաբերած կանայք երբ արդեն կաթը այնքան շատացել է, որ երեխան կուլ տալ այդքանը ուտել, դատարկել չի կարողանում, ջերմությունը բարձրանում է։ Եվ շատ հաճախ ասում են, մաման, ենթադրենք 2 շաբաթական երեխա ունի, ջերմությունը բարձր է, կրծքերն է շատ լիքը, հնարավոր է կրծքերից լինի, այսինքն մարդիկ արդեն գիտեն, որ նման բան լինում է։ Դրա համար այդ դեպքում պետք է ընդհակառակը կրծքերը ինչքան հնարավոր է հաճախակի դատարկել, բնականաբար կերակրելով երեխային։ Կաթի որակը երբեք չի փոխվում։ Երբեմն մեխանիկական մտածողությամբ մտածում են, եթե ջերմությունը բարձր է, տաք ջերմաստիճանում կաթը թթվում է, հետևաբար, եթե մայրը ջերմում է, մոր կաթը կարող է թթվել։ Նման բան երբեք չի լինում։ Կրծքագեղձերի մեջ կաթը երբեք չի թթվում, միշտ լինում է ստերիլ, միշտ լինում է որակյալ, այնպես որ հանգիստ կարող են կերակրել։ Ինչ վերաբերում է հարցի շարունակությունը չպատասխանեցի, ինչ վերաբերում է դեղորայքի օգտագործելուն։ Մենք երեխաներին ջերմություն իջեցնելու նպատակով տալիս ենք եւ պարացետամոլ եւ իբուպրոֆեն, որոնք ցուցված են երեխաներին տալ։ Իհարկե ոչ մինչեւ 1-2 ամսեկան երեխաներին տալիս ենք, բայց խուսափելով ծայրահեղ դեպքերում, երբ դրա խիստ անհրաժեշտությունը կա։ Դրա համար մայրերը եթե կերակրում են երեխային եւ հատկապես եթե երեխան 2 ամսեկանից մեծ է, հանգիստ կարող են օգտագործել պարացետամոլ ջերմությունը իջեցնելու նպատակով, բայց նաեւ մի բան այստեղ ասեմ, դա վերաբերվում է եւ երեխաներին, եւ մայրերին, եւ չափահասներին։ Ջերմությունը դա օրգանիզմի պաշտպանական ռեակցիա է։ Այսինքն օրգանիզմին այդ ջերմությունը պետք է, միշտ չի որ ջերմությունը պետք է իջեցնել։ Եթե ջերմությունը 37.5 մինչև 38.5 աստիճան է ըստ Ցելսիուսի, այդ ջերմաստիճանը օրգանիզմին անհրաժեշտ է նրա համար, որ օրգանիզմում ակտիվանան հիվանդության դեմ պայքարող նյութերը։ Այսինքն, եթե մենք ջերմությունը այդ 37.8, 38 ջերմությունը օրինակ իջեցնում ենք, մենք օրգանիզմի ակտիվությունը ընկճում ենք։ Այսինքն մենք օգնում ենք, որ հիվանդությունը ավելի ակտիվանա, օրգանիզմը ավելի թուլանա։ Դրա համար դա ես խորհուրդ եմ տալիս մայրերին, երեխաների համար, նույնը վերաբերվում է նաև մայրերին։ Եթե ջերմությունը օրգանիզմի մինչև 38.5 աստիճան է ըստ Ցելսիուսի, ջերմիջեցնող դեղորայք օգտագործելու կարիք չկա։ Նույնիսկ
չի թույլատրվում, Իսկ խորհուրդ եթե չի տրվում։ բարձր է։ Եթե ավելի բարձր է, պարացետամոլ հանգիստ կարող են օգտագործել։ Հիմա վերջերս ճիշտն ասած համացանցում մի վիճակագրություն կարդացի, որ հիմա կանանց մեծամասնությունը նախընտրում են կրծքով չկերակրել։ Արդյոք սա իսկապես նման տենդենց դուք էլ նկատել եք մեր տարածաշրջանում։ Ուրեմն ես ասեմ, որ այս տարիներին, որ ես աշխատում եմ, բավականին լուրջ ուշադրություն է դարձվում առողջապահության նախարարության կողմից կրծքով սնուցման խրախուսմանը, որովհետև գիտականորեն ապացուցված է, դա ոչ ես եմ հայտնագործել, ոչ ես եմ ասում, ոչ իմ շրջապատի բժիշկները, ոչ նախարարը առողջապահության, այլ առողջապահության համաշխարհային կազմակերպության հետազոտությունների, երկարատև տարիներ տևող հետազոտությունների արդյունքում ապացուցված է, որ կրծքով կերակրելը դա ամենաօպտիմալ, ամենաէժան, ամենաօգտակար, մի խոսքով համեմատել որևէ սննդի հետ, նույնիսկ ամենաթանկ կաթնախառնուրդի հետ չի կարելի, որովհետև կրծքով կերակրման ժամանակ երեխան ստանում է այնքան կաթ, որքան իրեն անհրաժեշտ է, ստերիլ վիճակում, կիսամարսված վիճակում, այն ջերմաստիճանում, որը իրան պետք է, այն սպիտակուցների կազմով, որը այդ պահի երեխայի այդ տարիքին պետք է, այսինքն բնության մեջ երբեք սխալներ չեն լինում, եթե բնությունը ստեղծել է, որ կինը պետք է ընդ որում չմոռանանք, որ կինը նույն կաթնասունն է, ինչ որ մեր շրջապատում մյուս կաթնասունները երբեք որևէ մեկի մտքով չի անցնում, ճիշտ է, որ հորթին կամ գառին կերակրի արհեստական կաթնախառնուրդով։ Բոլորը գիտեն, որպեսզի հորթը լավ աճի, պիտի ուտի կովի կաթ։ Բնական է, որ երեխայի համար էլ ամենաօպտիմալը կրծքի կաթն է եւ երեխայի համար եւ մոր համար։ Այստեղ միայն երեխային չի, որ լավություն են անում, մայրը իր առողջության համար նաեւ պետք է շահագրգռված լինի կրծքի կաթով կերակրել, որովհետեւ դա էլ ապացուցված փաստ է, որ այն մայրերը, որոնք երեխային կերակրում են կրծքով, ընդ որում 6 ամիս բացառապես կրծքով, մինչև 2 տարի երեխային կերակրում են, նրանց մոտ եւ կրծքագեղձի քաղցկեղի եւ արգանդի քաղցկեղի հավանականությունը անհամեմատ ցածր է։ Մյուս կանանց համեմատ, այսինքն բնության մեջ ամեն ինչ բալանսավորված, հավասարակշռված է, պետք չի խախտել։ Եթե ասում են, որ դա միայն կաթնախառնուրդներ արտադրող ֆիրմաներին է ձեռնտու, որ մայրերը կրծքով չկերակրեն եւ կարողանում են որոշ դեպքերում հասնել իրենց նպատակին։ Ծնողները հրաժարվում, մայրերը ինչու են հրաժարվում։ Մայրերը չեն հրաժարվում, ես ասեմ, որ այսպես ասեն, որ չէ, մայրերը ոչ թե ասում են ես չեմ ուզում կերակրել, մայրերի մոտ լինում է մտավախություն, որ ես չեմ կարող, իմ կրծքի կաթը միգուցե չի հերիքում։ Բավականին լուրջ աշխատանք է պահանջում, բավականին շատ էներգիա ենք ներդնում, որ կարողանանք հաստատենք, որ ապացուցեն, որ քո կաթը հերիքում է, դու խնդիր չունես, դու պետք է, բայց մայրերի մոտ ի սկզբանե ինչ որ վախ կա, դա միայն իրենցից չի գալիս, նաև շրջապատի կարծիքներից է գալիս, որ ամեն մեկը չի որ կաթ են ունենում, բայց ես հիմա էլ իլուր աշխարհի հայտարարում եմ, որ եթե կինը կարողացել է 9 ամիս իր օրգանիզմում կրել երեխայի, աճեցնել այն աստիճանի, որ երեխան հասնի արդեն արտաքին աշխարհում գոյատևելուն, հնարավոր չի, որ այդ կինը չկարողանա այնքան կաթ արտադրել, ինչքան որ իր երեխային է պետք։ Շատ բացառիկ դեպքերում, որ կաթ իսկապես չի բավարարում, մոր առողջական խնդիրներ են լինում, կրծքագեղձի կառուցվածք, բայց դրանք ընդամենը 1% դեպքերում են լինում։ Մնացած բոլոր դեպքերում կրծքով կերակրելը լրիվ հնարավոր է, իհարկե լուրջ խորհրդատվություն է անհրաժեշտ լինում, անպայման պետք է լինում կողքին կանգնել, աջակցել, նորից ասել, նորից մայրեր կան, որ 3 օր մեկ պիտի իրենց հետ զրուցես, որ նորից այդ վստահությունը վերականգնես։ Վերականգնում ես, 2 օր հետո կողքից էլ ինչ-որ բանից ասում, բայց կարողա չի հերիքում, բայց կարողա չհերիկի։ Բա որ հանկարծ սոված մնա։ Դրա համար այդ մտավախությունը կա, թե չէ որ ասես, որ հրաժարվում են, որ ես չեմ ուզում իմ երեխային կերակրել, ես այսքան տարիների ընթացքում այդպիսի մայր չեմ հանդիպել, բարեբախտաբար։ Հաջորդ հարցը հեռուստադիտողի հարցն է, որպես գլխավոր մանկաբույժ դուք իրավասու եք ստուգել յուրաքանչյուր երեխայի, եթե ձեր սպասարկման տարածքից չէ։ Անչափ շնորհակալ եմ հարցի համար, որովհետև սա իմ ամենացավոտ տեղն է։ Ուրեմն գլխավոր ասելով ես ոչ թե գլխավոր, այլ պատասխանատու մանկաբույժ եմ։ Պատասխանատու մանկաբույժի ֆունկցիան չի կայանում տարածաշրջանի բոլոր երեխաներին նայելը։ Ես առաջին հերթին տեղամասային մանկաբույժ եմ, ունեմ իմ թաղամասում հավաքագրված երեխաներ, որոնց համար ես պատասխանատվություն եմ կրում։ Նրանց հետագա 18 տարի առողջության համար ես կրում եմ պատասխանատվություն։ Պատասխանատու մանկաբույժի ֆունկցիան կայանում է նրանում, որ ես Թումանյանի տարածաշրջանի բոլոր առողջապահական կազմակերպություններում բժշկական ամբուլատորիաներ կան, առողջության կենտրոններ, նրանց հետ աշխատելու, այսինքն նրանց մեթոդական խորհրդատվություն ցուցաբերել, նրանցից հաշվետվողականություն հավաքել, նախարարություն ներկայացնել, նախարարությունից ստացված գրությունները, հրամանները նրանց հասցնել, նրանց տեսնել ինչ աշխատանքում են թերանում, որտեղ ինչ որ բան, այսինքն պատասխանատու մանկաբույժ աշխատանքը դա ոչ թե պատասխանատու մանկաբույժ են որպես երեխաներին սպասարկող, այլ որպես կազմակերպչական, ադմինիստրատիվ մեթոդական աշխատանքների կազմակերպման համար, իսկ որպես մանկաբույժ, ես տեղամասային մանկաբույժ եմ,
պարտավոր եմ եւ իրավունք ունեմ, մարդիկ մեկ-մեկ դրան գտել են մտածում, եթե ես ասում եմ ես պարտավոր չեմ, իրենց ասում են, որ եթե ես մանկաբույժ եմ, ես պիտի ով դիմեց բոլորին, դա միայն պարտականությունը չէ, այստեղ իրավունք չէ, նաեւ պարտականությունն է։ Եթե ես նայեցի երեխայի, որի իմ մոտ չի գրանցված, որի համար ես որպես մանկաբույժ պիտի որ պատասխանատվություն չկրեի ու որևէ խնդրեմ առաջանա, ես կարող եմ դրա համար նույնիսկ քրեական պատասխանատվության առաջ կանգնել, որ դու իրավունք չունեիր այդ երեխային նայել։ Դա մի խնդիր։ Շատ են դիմում, կոնֆլիկտային իրավիճակներ են առաջանում դժբախտաբար, որ իհարկե ես արդեն մի օր նայում ես, երկու օր նայում ես, երրորդ օրը ժողովրդի դրության մեջ ուզում եմ մտնեմ, բայց ժամանակս չի հերիքում եւ ի վիճակի չեմ լինում ֆիզիկապես այդ բոլորին կարողանալ սպասարկել եւ ելի եմ ասում կա պատասխանատվության հարց, որ հարց առաջացա, որ դու այդ երեխային նայել ես ու նրա մոտ խնդիր է առաջացել, ով է քեզ թույլ տվել նայել երեխայի, որի համար դու պատասխանատվություն չես կրում։ Իսկ ինչու են ձեզ դիմում։ Սա մի կողմից կարծում ես, որ այն մանկաբույժները, որոնք պատասխանատու են, իրենց տղամասերի համար ինչ որ ձևով նաև թերանում են եւ այստեղ երկու ես ասեմ, որ որևէ մանկաբույժ թերանում է, ոչ միայն իրավունք չունեմ, այլ այդ կարծիքին էլ չեմ, որովհետեւ ես աշխատում եմ իմ գոլեկաների հետ, մենք բոլորս նույն գիտելիքների մակարդակով, նույն սպասարկման ձևով, բոլորս բազմապես ժողովրդի մեջ կա ինչ որ մի նստած բան, որ եթե ես կոչվում եմ պատասխանատու, ուրեմն ես ամենալավն եմ։ Ստերեոտիպը կա նման մոտեցման։ Եվ երկրորդը, ես մի քիչ շատ եմ խոսում բացատրելու նպատակով, միակ առավելությունը չէ, ասեմ, տարբերությունը մյուս մանկաբույժներից, նա ես բացատրելու ժամանակ մի քիչ ավելի շատ եմ խոսում, ավելի շատ եմ բացատրում, մարդիկ բավարարվում են դրանից, բայց դա ինձանից բավականին շատ ժամանակ եւ էներգիա է տանում, դրա համար միշտ չեմ ի վիճակի այդ ամենը անելու։ Կա նաեւ իրազեկվածության խնդիր, հա։ Այո, գալիս են ձեզ մոտ, որպեսզի իրազեկվեն, իմանան ինչպես իրենց երեխաները։ Ուրեմն ես ասեմ, մարդիկ գալիս են իմ մոտ ոչ միայն դրա համար ոչ միայն այդ տեսակետից իրազեկվածության խնդիր կա, այլ չիրազեկված լինելու խնդիր կա, թե ինչպիսի բժշկական ծառայություններ են մատուցվում Ալավերդու բժշկական կենտրոնում եւ ինչ կարգով։ Ես մեծ հաճույքով, եթե հնարավորություն ունենամ, գոնե մի 5 րոպե դա ներկայացնեմ։ Ուրեմն ասեմ, որ բժշկի պարտականությունը չէ բոլոր երեխաներին օրվա մեջ 24 ժամ 365 օր սպասարկելու։ Չմոռանանք, որ բժիշկը նաև բժիշկ լինելուց առաջ նախ մարդ է, ունի որոշակի սահմանափակ հնարավորություններ, գերմարդ չի։ Հրաշալի է, որ մեզ պատկերացնում են որպես գերմարդ, որը չի հոգնում, երբեք չի ծուլանում, երբեք չի ինչ որ խնդրեմ ունենում անձնական, ինքը միշտ 24 ժամ պատրաստ է սպասարկելու, մարդիկ բժշկին այդ տիպի են պատկերացնում։ Հրաշալի կլիներ, որ այդպես լիներ, մենք գերմարդ լինենք, բայց դժբախտաբար մենք սովորական մահկանացուներ ենք եւ հոգնում ենք, եւ ժամանակի մեջ չենք տեղավորվում, նաեւ այդ խնդիրը կա, եւ նաեւ ինչ եմ ուզում ասեմ։ Մենք երեխաներին սպասարկում ենք ոչ թե նրա համար, որ մենք բժիշկ ենք նրանք երեխա, այլ որովհետեւ մենք յուրաքանչյուրս ունենք մեր վրա դրված որոշակի պարտականություններ։ Ես հանդիսանում եմ Ալավերդու բժշկական կենտրոնի աշխատող եւ տեղամասային մանկաբույժ։ Եվ պայմանագրով իմ վրա դրված է դու պարտավոր ես սպասարկել այս 1200 երեխային, որոնց համար դու կրում ես պատասխանատվություն, որպեսզի այդ երեխաների կանխարգելիչ պատվաստումների ժամանակին արվեն, որակով արվեն, հիվանդությունների ժամանակ ճիշտ որակյալ բժշկական սպասարկում ստանան, անհրաժեշտության դեպքում ուղեգրվի։ Այսինքն ես կատարում եմ պարտականությունների այն ծավալը, որը իմ վրա դրված է որպես իմ ծառայություն։ Այսինքն չի նշանակում բժիշկ ես նայել հիվանդ, բոլորը բոլորին պիտի նայեն, այդպես չի։ Յուրաքանչյուր բժիշկ ունի իր պարտականությունների որոշակի ծավալ, որից դուրս գալ իրավունք չունի։ Բժիշկը կարող է իր պարտականություն, այսինքն պարտականություն չէ, սպասարկման ծառայությունից բացի կատարել միայն անհետաձգելի բուժօգնություն, այսինքն ցանկացած իրավիճակում, օրվա ցանկացած ժամի, երկրագնդի ցանկացած մասում, եթե դու բժիշկ ես ու հանդիպել ես իրավիճակի, որ անհետաձգելի վիճակ է ի հայտ եկել, իսկ անհետաձգելին որն է, որ եթե բուժօգնություն, ինչ որ օգնություն, ինչ որ բան չկազմակերպես, կարող եմ մարդու կյանքը կորցնել։ Անհետաձգելին դա է, եթե ջերմությունը 38 է, դա անհետաձգելի չի։ Անհետաձգելին այն, որ եթե դու անհրաժեշտ միջամտություն չարեցիր, մարդը կարող է մահանալ։ Միայն այդ դեպքում է, որ բժիշկը իր պարտականություններից ավելի իրավունք ունի որևէ ծառայություն որևէ մեկին մատուցել։ Եվ ասեմ նաև, որ մենք Նաև ինչ խնդիր ունենք, որ հիմնականում կոնֆլիկտների պատճառ է դառնում, իհարկե տհաճ է բոլորիս համար, բայց ստիպված ենք լինում երբեմն։ Ուրեմն մեր աշխատաժամը նաև
ասեմ նաև որ կառավարության որոշումով ազգաբնակչության սպասարկում ապահովող բժիշկների աշխատաժամը մյուսների նման 40 ժամ շաբաթական չի, այլ շաբաթական 33 ժամ։ Ինչու է դա այդպես արվել։ Որովհետև հաշվարկված է, որ բժիշկը, քանի որ մտավոր լարված աշխատանք է կատարում, նա ի վիճակի է որակյալ բժշկական սպասարկում ապահովել միայն, եթե օրվա մեջ աշխատի 6 ժամ 36 րոպե, ընդ որում ունենալով ընդմիջում։ Եթե բժիշկը սպասարկի օրվա մեջ 8 ժամ ազգաբնակչությանը, նաև իր առողջությունը դրենք մի կողմ, բժշկի հոգնածությունը դրենք մի կողմ, նրա սպասարկման որակը կընկնի արդեն։ Այսինքն այն բնակիչները, որ կլինեն արդեն 20-րդ, 21-րդ հիվանդը, որին այդ օրը բժիշկը նայում է, բնականաբար որակյալ սպասարկում ստանալ չեն կարող։ Դրա համար, որպեսզի ազգաբնակչությունը ստանա որակյալ բուժ սպասարկում, կառավարության որոշումով հաստատված է, գրված է, որ բժիշկը պետք է աշխատի 6 ժամ 36 րոպե օրվա ընթացքում, ընդ որում այդ աշխատաժամը բաժանվում է երկու մասի։ Աշխատաժամի մի մասը կատարում ենք ընդունելություն պոլիկլինիկայում, ամբուլատոր ընդունելություն, եւ մյուս մասը վերաբերվում է մեր թաղամասային աշխատանքին, կարող ենք ունենալ նորածին, տնային կանչ եւ մեր մատյանների վարման, հաշվետվողական ձևերի լրացման, գրագրության, այսինքն մեր գործը միայն հիվանդ նայելը չի։ Դրա իսկ մեր ազգաբնակչությունը շատ աշխատանքը սա ինչ որ մի պատճառ պետք է, չէ՞, ունենա։ Աշխատանքը պիտի որ այդքան լինի։ Դրանից պակաս աշխատանք, ես ասեմ, մարդը ես պետք է սպասարկեմ այդքան ազգաբնակչություն, պետք է նրա կանխարգելիչ սպասարկումը ապահովեմ, համաձայն առողջապահության նախարարի չափորոշիչի, պետք է հիվանդ երեխաներին որակյալ սպասարկում անեմ, բայց չես կարող սպասարկել, բայց գրագրությունը չանել, որովհետև այդ գրագրությունից է հետագայում կախված մեր երկրում վիճակագրական տվյալների հանումը, հետո դրանից է քաղաքականությունը որոշում, որ հիվանդությունները աճեցին, որի նկատմամբ որոշակի քաղաքականություն մշակվի, որ ինֆեկցիաները շատացան, որի նկատմամբ վակցինա միգուցե ներմուծվի։ Այսինքն այդ ամենը պետք է, որպեսզի առողջապահության աշխատանքը, բուժ սպասարկման որակը հնարավորինս տարին տարվա վրա կատարելագործվի, լավանա, այսինքն հենց այնպես միայն ինքնանպատակ հիվանդին նայելու ուղարկելով աշխատանք չի լինի։ Բժիշկ Ղազարյան, կա որոշակի սահման, թե օրվա մեջ այսքան երեխա կարող է բժիշկը մանկաբույժը զննել եւ քանի րոպե պետք է յուրաքանչյուր երեխայի։ Ուրեմն դրա համար նախատեսված է եւ հիվանդ եւ առողջ երեխաների համար տարբեր։ Առողջ երեխային պիտի ավելի կարճ նայես, կարող ես 10-15 րոպե նայել, հիվանդ երեխային 20 րոպե նայել, իհարկե, եւ այդ դեպքում, եթե մենք պլանավորել ենք, որ 4 ժամ ընդունելություն ենք անում, ստացվում է 15-16 երեխա մեկ օրվա ընթացքում։ Եթե ես սպասարկեմ 15-16 երեխա մեկ ընդունելության ժամի ընթացքում, ես ինձ կզգամ շատ լավ, հիվանդները բոլորը կլինեն ինձնից գոհ եւ իմ բոլոր հիվանդները կստանան որակյալ սպասարկում։ Բայց երբ արդեն թիվը դրանից բարձրանում է, բնականաբար արդեն եւ որակն է ընկնում եւ արդեն տեսնում ես, քանի որ սպասողները շատ են, ժամանակի մեջ չես տեղավորվում, բնական է որ եթե պիտի հիվանդին լիարժեք նայելու համար 20 րոպե նայեր, կնայես 15 րոպե։ Հիվանդը կորցրեց ինչ որ բան։ Եվ նաեւ ամենակարևորը, որպեսզի հիվանդը չկորցնի, ամեն ինչ անում ենք, որ հիվանդը չկորցնի, հիվանդին իր 20 րոպեն նայելու փոխարեն 15 րոպեն ենք նայում, բայց այն 5 րոպեն ոչ թե մենք ենք ինչ որ բան շահում դրանից, այլ գրագրությունը մնում է։ Հիվանդին նայեցի, պիտի անկետայի մեջ գրանցում անեմ, պիտի մատյանս լրացնեմ, պիտի նրա հետ կապված հաշվետվական ձևերը լրացնեմ։ Այդ ամենը թողնում ենք երեկոյան մեր հանգստի ժամին անելու։ Բժիշկ Ղազարյան, փաստորեն օրվա մեջ քանի հիվանդ եք դուք սպասարկում, քանի երեխայի եք Փաստացի։ Այո։ Հա, այսինքն պիտի սպասարկեմ, հա, 15-ից, եթե ես սպասարկեմ 13-ից 15, 10, իրականում։ բայց ես իրականում սպասարկում եմ, լինում է օր, որ ես սպասարկում եմ հատկապես հիվանդությունների բարձրացման, այս վերին շնչուղիների զվարակները, որ կան հիվանդացության բարձրացման ժամանակաշրջանում, ձմռան ամիսներին, կամ եթե իմ գոլեգաներից որևէ մեկը գտնվում է արձակուրդում, կամ եթե այդ օրը ես պետք է հաճախեմ ԲՄԿ, ես նաև պարտավոր եմ ինձ գծված բուժակ մանկաբարձական կետերը, լինում են օրեր, որ ես նայում եմ 25, 30 35 երեխա լինում են դա եւ այդպեսի։ Եթե ես նայեմ այսօր 30 երեխա, վաղը մյուս օրը 10 երեխա, էլի ոչինչ, ինչ որտեղ կոմպենսացվում է։ Բայց եթե շաբաթվա 5 օրը նայում ես ամեն օր 20, 25, 30 երեխա, բնական է որ եւ սպասարկման որակն է տուժում եւ մեր առողջությունն է տուժում։ Հիմա իրականում ով է մեղավոր։ Աշխատաժամանակ կա փակցրած աշխատասենյակի կողքին, բայց մարդիկ գալիս են նույնիսկ ժամը 4-ից հետո օրինակ։ Այո։ Ուրեմն ես ասեմ, հա, իմ հիմնական ճիշտ ինչպես ներկայացնեմ, որ ես
գալիս է, որ հավասարակշռությունից դուրս եմ գալիս, ձայնս բարձրացնում եմ, ինչի ասում եմ, արդեն 4-5-6 տարի ես սպասարկում եմ ձեր երեխային։ Արդեն 4-5 այդ նույն 6 տարին իմ աշխատանքի գրաֆիկը չի փոխվել։ Դրան վրա փակցված է, որ այսօր ես պետք է ընդունելություն անեի մինչև 9-ից մինչև 1-ը, 1-ից հետո պիտի հանգստանայի մի քիչ, հետո պիտի գնայի թաղամաս ենթադրենք երեխան նայելու։ Դուք այդ ամեն ինչը պիտի իմանայիք եւ պիտի գայի ոչ թե ժամը 3-ին, այլ մինչև 9-ից մինչև 1-ը։ Ճիշտ է, բայց ինչ եք այս ժամին եկել, իրանց տենց է հարմար եղել։ Եվ ամենաշատ ինձ վրդովում է որ փաստը, որ ես սպասարկում եմ 1200-ից ավելի երեխա, եւ ես հարմարվել 1200-ի հետ բնականաբար չեմ կարող։ Ես չեմ ասում հարմարվեն իմ անձի հետ, պարզապես հարմարվեն մեր աշխատանքի գրաֆիկի հետ։ Եթե աշխատանքի գրաֆիկը փակցված է, բարի եղեք ենթարկվել, ընդ որում նաև ինչ եմ ուզում ասել։ Ես աշխատում եմ պոլիկլինիկայում, խոսքը միայն իմ մասին չի, ես օրինակի ինձ եմ բերում, բայց դա վերաբերում է մեր բոլոր բժիշկներին։ Աշխատում եմ ամբուլատորիայում, այսինքն պոլիկլինիկայում եւ իրականացնում եմ ամբուլատոր ծառայություն։ Ամբուլատոր ծառայությունից օգտվում են այն հիվանդները, որոնց վիճակը անհապաղ ինչ որ միջամտություն չի պահանջում։ Գալիս են այն հիվանդներ, որ կարող են սպասարկվել 3 ժամ հետո, 3 օր հետո, 2 օր հետո, ինչքան են, որ հիվանդները 3-4 օր տանը հիվանդ են, նոր գալիս են պոլիկլինիկա, ճիշտ է։ Այսինքն դրանք այն դեպքերը չեն, որ անհետաձգելի է, շտապ է, ես պիտի նայեմ, լինում են նաև այդպիսի դեպքեր, դրա համար բարեբախտաբար արդեն քանի տարի մեր հիվանդանոցը բավականին նորմալ վիճակում գործում է։ Նաև պիտի ժողովրդին այդ դա կարողանանք սովորեցնել, որ եթե երեխայի մոտ ի հայտ եկավ վիճակ, որ մինչև հաջորդ առավոտ, մինչև քո բժշկի ընդունելության ժամին սպասել չես կարող ես դիմել հիվանդանոց, Ալավերդու հիվանդանոց, որտեղ կա հերթապահ բժիշկ եւ կան նաև տնային հերթապահությունով պարտականություն դրված մանկաբույժներ, որ եթե հրավիր գալիս է երեխա, որը կարիք ունի այդ պահին մանկաբույժի կողմից զննման, ինչ որ բուժական միջամտություններ իրականացման, բժիշկը հրավիրվում է տնից։ Նաև դա է հնարավոր կազմակերպել։ Մեր հարցերն ավելանում են եւ ժամանակի զողություն ունենք։ Հերոստատիտողը հարցում է, բժիշկներն ուշադրություն են դարձնում երեխային միայն երբ նա ծնվում է, իսկ դրանից հետո ով պետք է հսկի նրանց առողջությունը։ Եթե Ալավերդու բնակիչ է, հարցը ինձ զարմացնում է, որովհետև բժիշկները զբաղվում են երեխաների ծնված օրից մինչև 18 տարեկան դառնալը։ Երբ երեխան ծննդատնից դուրս է գրվում, գալիս է տուն, առաջին 1 ամսվա ընթացքում թաղամասային բժիշկը եւ բուժքույրը ծննդատնից դուրս գրվելուց հետո 3 օրվա ընթացքում հաճախում են անպայման, եթե հանկարծ լինում է դեպք, որ չեն հաճախում, որ ես կասկածում եմ, որ նման բան լինի, որովհետև մեր մանկաբույժների մոտ կարգ ու կանոնի իրենց պարտականությունը չկատարելու խնդիր չկա, չեմ տեսել, չեմ հանդիպել։ Եթե ինչ որ մեկը նման խնդիր ունի, ես խնդրում եմ անպայման անձամբ ինձ դիմեն, ես ճշտեմ ինչն է պատճառը։ 15 օրեկանում անպայման հաճախում են, դրանից հետո արդեն բուժաշխատողը չի հաճախում տանը երեխային, արդեն հրավիրվում են պոլիկլինիկա երեխաները եւ սպասարկվում են պոլիկլինիկայում։ Եթե լինի երեխա, որը դուրս է մնացել բժշկական հսկողությունից, միակ տարբերակը, որ երեխան ծնվել է ոչ թե Ալավերդու ծննդատանը, այլ հանրապետության մի այլ ծննդատան, եւ Ալավերդու ծննդատնից բնականաբար մեծ տեղեկատվություն է տրամադրվում, որ ծնվել է երեխա այսինչ հասցեում, դուրս է գրվել այսինչ օրը եւ մենք գնում ենք երեխային անպայման նայում ենք։ Լինել մի տարբերակ, դա կարող է լինել 1000-ից 1 դեպք, երբ որ երեխան ծնվել է այլ քաղաքում, այլ ծննդատան եւ մենք տեղյակ չենք, նրա մասին որևէ փաստաթուղթ, որևէ իրազեկում չենք ստացել։ Միայն այդ դեպքում մնացած բոլոր դեպքերում երեխաները մինչև 18 տարեկան դառնալը իրենց թաղամասի մանկաբույժի կողմից սպասարկվում են։ Եվ ծնողը պետք է այդ դեպքում, եթե Ալավերդիում չի ծննդաբերել, անպայման պիտի տեղեկացնի, որ այսինչ հասցեում կա նորածին երեխա կամ այսինչ տարիքի երեխա, ներկայանում են, վերցնում են հաշվառման, հետագա հսկողությունը կազմակերպում։ Հաջորդ հարցը, եթե մայրն ասում է կաթը ջուր է, երեխան չի հագենում կերակրվելու ժամանակ, ինչպես լուծել այդ հարցը։ Ուրեմն մայրը ինչից է որոշում, որ կաթը ջուր է։ Նման բան գոյություն երեխան չի կշտանում, այ։ Հիմնական սխալներից է, որ մայրերի մոտ հանդիպում է։ Կաթը ջուր լինել չի կարող։ Արտաքին տեսքով որոշել կաթը կաթ է, կաթը ջուր է, կաթը յուղոտ է, կաթը յուղոտ չէ, հնարավոր չէ։ Միակ տարբերակը, որ մենք մայրը չպիտի ասի, այլ մենք պետք է գնահատենք երեխայի աճը։ Դրա համար մաման, եթե կասկածում ես, որ քո կաթը այնքան էլ ջուր չի, հաստատ կաթ է, ոչ թե ջուր։ Կրծքագեղձից ջուր չի գալիս։ Անպայման կաթ է։ Եթե կասկածում ես, որ քո կաթը այնքան էլ սննդարար չէ քո երեխայի համար, դրա համար տարբերակը ինչու՞մն է կայանում։ Կշռում ենք երեխային կամ գիտենք նրա ծնվելու ժամանակ քաշը եւ նայում ենք երեխան պետք է 1 ամսվա ընթացքում նվազագույնը 500-600 գրամ քաշ ավելացնի։
1 ամիս հետո եթե նույնիսկ տեսնում ենք որ երեխան այնքան էլ լավ չի աճում 1 ամիս չենք սպասում 2 շաբաթ հետո նորից հրավիրում ենք ու կշռում ենք տեսնում ենք քաշի դինամիկան բավարար կա ուրեմն կաթի արտաքին տեսքով մի խաբվիր քո կաթը հրաշալի է քո երեխային հերիքում է եւ անպայման շարունակի կերակրել նման բան որ հետո եթե նույնիսկ կաթի քանակը յուղայնությունը, սննդարարությունը գտնենք որ չի հերիքում որ երեխան բավարար աճի, կրծքից կտրել երբեք խորհուրդ չենք տալիս, որովհետև կողքից կարող են երեխայի աճը ապահովենք ադապտացված կաթնախառնուրդներով, բայց երեխայի իմուն համակարգի պաշտպանությունը օրգանիզմի իմուն համակարգի հասունացում կայացում երբեք ադապտացված կաթնախառնուրդներով չի ապահովում դրա համար նույնիսկ եթե գտնում է որ կաթը ջուր է մեկի այդ ջուրը պիտի տա անպայման երեխային որպեսզի կարողանա երեխային պաշտպանել վարակիչ հիվանդություններից իսկ ինչ պետք է անի որ կաթը յուղայնությունը ավելանա ուրեմն կաթի որակը քանակը կապ չունի մամայի սննդակարգի հետ, բայց կաթի որակը կախված է մոր սննդակարգից։ Մայրը ինչ ուտում է, բնականաբար դա անցնում է կաթի միջով, այսինքն օրգանիզմը մարսվում է, վերածվում, կաթի ձևավորվում է կաթը, գնում երեխային։ Այսինքն մայրը էլի եմ ասում, առողջ սննդակարգ, որ ասեցի 1 տարեկանից մինչև 101 տարեկան։ Հղի, կերակրող մայր բոլորին վերաբերվում է նույնը առողջ սննդակարգ, այսինքն մոր, կերակրող մոր սննդակարգում պետք է լինի անպայման մսամթեր, կաթնամթեր, հատիկավորներ, ընդեղեն, բանջարեղեն, այդ ամենը պետք է լինի, հացամթեր։ Սակայն ես որքան գիտեմ խոզի միս չի թույլատրվում, չէ՞։ Ոչ թե չի թույլատրվում, այլ պարզապես յուղոտ խոզի մսից երեխայի մոտ գազերը շատանում են, փորացավերը շատանում են, խորհուրդ չենք տալիս, բայց խաշած, քիչ քանակությամբ, քիչ յուղոտ երբեմն կարող են օգտագործել։ Հաջորդ հարցը հեռուստադիտողը հարցում է ինչպես համոզվեն, որ հանձնված անալիզների արդյունքները ճիշտ են։ Բավականին հետաքրքիր հարց էր, ուրեմն պարզապես պետք է վստահել, համոզվել երբեք չի կարող։ Եթե գտնում է, որ կարող է 1, 2, 3 լաբորատորիայում տալ եւ նույն արդյունքը ստանալու դեպքում նոր պարզի, որ անալիզների արդյունքները ճշգրիտ են, երբեք չի կարող, որովհետեւ տարբեր պահի տրված անալիզներում կարող են լինել տարբեր փոփոխություններ, գոյություն ունի նաեւ սուբյեկտիվիզմ, ենթադրենք նայում է աչքով մի ենթադրենք մեզի նստվածք է նայում 1 էրիթրոցիտ հաշվեց, մյուսը 2 էրիթրոցիտ հաշվեց։ Դրա համար պարզապես պետք է վստահել ինչ որ մի լաբորատորիայի։ Պետք է վստահել, թե չէ ստուգել որևէ ձևով, եթե կան էքսպերտներ, որ դանում են, դա ես չեմ, եւ դատողություն անելու էլ իրավունք չունեն։ Եվ հարցը շարունակություն կարծես թե ունի, արդյոք լաբորատորիայի սարքավորումները համապատասխանում են ժամանակակից պահանջներին։ Խոսքը տեղի լաբորատորիայի։ Ուրեմն դա էլ հարցը ճիշտ է, ինձ չպիտի ուղղված լիներ, անկեղծ ասած ես չգիտեմ։ Ես հաստատ համոզված լինելով, որ մեր բժշկական կենտրոնում ամեն ինչը կազմակերպվում է այնպես, որ մենք կարողանանք որակյալ բժշկական սպասարկում ապահովել, անպայման պիտի լինի չեմ ասում, որ պիտի լինի Երևանի բարձրակարգ կլինիկաներին համապատասխան, որովհետև բարձրակարգ կլինիկաները շատ ավելի մեծ թվով հիվանդներ են սպասարկում, որովհետև այնտեղ նրանց ֆինանսական միջոցները շատ ավելի լավն են, կարող են ձեռք բերել ավելի թանկարժեք, ավելի բազմաֆունկցիոնալ ենթադրենք սարքավորումներ, միգուցե դա չկարողանանք ապահովել, բայց որ մենք կարող ենք մեր հիվանդանոցի պահանջներին համապատասխան լաբորատոր գործիքային հետազոտությունները ապահովել, դրանում ես բացարձակ չեմ կասկածում։ Իսկ որ ինչ վերաբերում է ժամանակակիցին, ժամանակակիցը գիտեք ոնց է, այսօրվա ձեռք բերածը կարող է ընդամենը 2 տարի հետո դառնալ ավելի հին, որովհետև տեխնոլոգիաներն են զարգանում, անընդհատ զարգանում են, նորն են գալիս։ Այդ նորի հետևից գնալ բնականաբար չեն կարող, բայց անհրաժեշտ ծավալը եթե ապահովում են, դա արդեն լրիվ բավարար է, որակյալ բուժսպասարկման աշխատանքի ընթացքում եղել են տարբերություններ տեղի լաբորատորիաների եւ անկեղծ ասած ես ուղեգրում եմ միայն մեր լաբորատորիա, որովհետեւ իմ գոլեգաներն են, ես վստահում եմ իրենց անպայման։ Ես գիտեմ, որ եթե ես ուղեգրել եմ եւ բարբերաբար լաբորատորիա եւ բժշկի եւ լաբորանտների հետ զրույցներ եմ ունենում, որ նրանք գիտեն, եթե ես այս երեխային ուղեգրել եմ իրենց մոտ, ուրեմն ես խնդիր ունեմ կողմնորոշվելու, ճիշտ է։ Ես պիտի կողմնորոշեմ երեխայի մոտ ինչ ախտորոշում է, ինչ բուժման կարիք ունի, ինչպես կարող են նրանք մատերի արանքով նայել։ Պատասխանատվության հարց է, դրա համար ես անպայման վստահում եմ, ուրիշների մոտ չեմ ուղարկում երբեք, նույնիսկ եթե գնում են ասում են Վանաձորում տվեցինք, ասել էին այսպես, ես ավելի հակված եմ վստահելու մեր լաբորատորիային, որովհետև մեր լաբորատորիան դա անում է անվճար, պարտականությունը կատարում է իր ծառայությունների ծավալով։ Իսկ մյուս տեղերի լաբորատորիաները համոզված չեն, որ չեն անում իրենց դրամական ենթադրենք շահի համար։ Միգուցե ես երբեմն նաև դա եմ մտքից ցանցնում, միգուցե նրանք Վանաձորում տվել են անալիզներ, նրանք անալիզում մտածված գրել են ինչ-որ մի շեղում, որ մարդուն ասեն, գիտես ինչ, դու պետք է անպայման 2 շաբաթ հետո նորից գաս անալիզը կրկնելու։
չի բացառվում, որ մարդ արարածը որտեղ կա նման ֆակտոր կարող է գործոն կարող է լինել, բայց ինչ վերաբերվում է մեր լաբորատորիան, ես հաստատ համոզված եմ, որ իմ ուղեգրածները եթե իհարկե բոլորինը կլինի այդպես իմ ուղեգրվածները բավականին պատասխանատու ձևով վերաբերվում են, անալիզը անում են, որովհետև գիտեն, որ ես դրա վրա հիմնվելով պիտի կազմակերպեմ երեխայի բուժումը եւ արդյունքը պիտի լինի դրական կամ բացասական։ Եվ նաեւ ասեմ, դրա արդյունքում եւ լաբորատորիայից ստացված արդյունքների հիման վրա դնում եմ ախտորոշում, բուժում եմ իրականացնում մեծ մասամբ գոհ եմ։ Ես դեռևս չեմ հիշում ինչ-որ մի դեպք, որ լաբորատորիայի ոչ ճիշտ անալիզի պատճառով իմ բուժումը սխալ լինի եղած կամ երեխայի մոտ խնդիր լինի առաջացած։ Միգուցե ինչ-որ էպիզոդիկ դեպք լինի, որը ես չեմ հիշում, բայց նման դեպք ես չեմ հիշում։ Եվ վերջին հարցը, ինչպես տեղեկանանք Երևանից ժամանող բժիշկների այցելության օրերի մասին։ Երևանից ժամանող բժիշկներ, եթե լինում են անպայման անկյուն պլյուսով այդ մասին հայտարարություն է տրվում, անպայման։ Դուք ինքներդ որպես ստուդիայի աշխատակից ինձ թվում է կհաստատեք, որ նենց չի լինում, որ թաքուն կան ու գնան, անպայման իրազեկվում են ազգաբնակչությունը, որովհետև մենք էլ ենք շահագրգռված, որ երբ որ Երևանից մասնագետներ են գալիս, հատկապես այնպիսի մասնագետներ, որ մեր մոտ այդ մասնագետներ չկան, մենք էլ ենք շահագրգռված, որ մեր ազգաբնակչությունը կարողանա գա սպասարկի եւ նաեւ մենք ինքներս, օրինակ ես որպես մանկաբույժ կազմակերպում, եթե գալիս է մանկական, ենթադրենք մանկական մասնագետ, որը մենք չունենք, ես եւ իմ մյուս գոլեգաները նայում ենք թաղամասում ինչպիսի երեխաներ ունենք, որ այդ մասնագետի կարիքը ունեն, բայց Երևան գնալու հնարավորություն չունեն։ Բուժքուրերի միջոցով նրանց էլ ենք տեղակ պահում, բայց 100% դեպքերում նման բան երևի չի եղել, չեմ հիշում նման դեպք, որ Երևանից մասնագետ լինի գալիս ու անկյուն պլյուսը այդ մասին հայտարարություն չտա։ Պարզապես կարող է միգուցե կան տեղեր, որ անկյուն պլյուսը չեն նայում, միգուցե նրանք են դուրս մնում։ Հիմա ավելի շատ տեղերում են նայում եւ նաեւ գյուղական համայնքներում են։ Հրաշալի, առավել եւս ուրեմն իրազեկ։ Բժշկուհի Ղազարյան, ցավոք մեր եթերաժամը սպառվեց, մենք բավականին շատ հարցեր ունեինք, համենայն դեպս հաճախակի կդարձնենք մեր հանդիպումները, որպեսզի ավելի շատ տեղեկացնենք Ես միշտ պատրաստ եմ, ես էլի եմ ասում, ես շահագրգռված եմ, որ մեր ազգաբնակչությունը ավելի գրագետ ու իրազեկ դառնա եւ միշտ պատրաստ եմ ցանկացած ձեր հրավերը անպայման գալ, ներկա լինել եւ անհրաժեշտ թեմայով իմ մասնագիտական թեմաներով զրուցել։ Շնորհակալություն, մենք հասկացանք, որ իսկապես բժշկի աշխատանքը այդքան էլ հեշտ չէ եւ իզուր չէ, որ բժշկի մասնագիտություն չեն ավելի շատ կոչում, այլ կոչում է, հա, ինքը տեղով է, ձեզ արդյունավետ աշխատանք ենք մաղթում։ Շնորհակալություն։ Դեմարդեմի հաջորդ եթերաժամին փորձելու ենք բացահայտենք Օձունի եկեղեցու գմբեթում հայտնաբերված մի շիշ եւ այդ շշի մեջ գրված մի գրություն։ Դեմարդեմի տաղավարում հյուրընկալելու ենք Օձունի հոգեվոր հովիվ Տեր Վրդանես Քահանա Բաղալյանին։ Կհանդիպենք ապրիլի 12-ին ժամը 20:30-ին։ Առողջ եղեք։